Ստյոպ ջան, ի՞նչ ա լինում, որ մարդիկ առանց գիրք են գործանում։ Յոր ջան, էլ նման սենց, ախպեր, նայ, տես, սենց էլ նման, որ ոչ մի անկյուն չի խոսում իրար հետ։ Ահա, խնդրեմ։ Էլ նման սենց, ախպեր, էս բարկակալունաների մի հատ պա ցույց տու, ընդ որ արդեն ջարդել են, որ մայակ տեղավորվի։ Էս հարթությունները պիտի ապահովենք, ախպեր։ Դարձնենք 90 աստիճան։ Հիմա մենք էս պատի հետ ենք 90 ստանան, որ ստեղ մեր կահույքը գա, լիարժեք թեքվի, ախպեր։ Ուգոլնիկը խիա տենց կեղտոտ, այ ախպեր։ Ռա դե ցեխա էլի, էդի կեղտ չի, գործ ենք անում, ախպեր, տես սենց ընթացքային աշխատանքային վիճակ, հա։ Դե հիմա էլ ցույց տու, թե որն ա լինում գրքով գործ անելը։ Գրքով, արի, ախպերս։ Ուրեմն գրքով գործ անելը այ էսի, ախպեր։ Նա լստե։ Էս պահը զգա, всё։ Էսի զգա, ախպեր։ Անկյունը ոնց ա ալնում, ախպեր։ Էս նշանակում է, որ ամեն մի միլիմետրի վրա մարդը աշխատել է, չարչարվել է, ախպեր։ Նույնը ստե, ախպեր։ Տեսքանը, սիրելի հետևորդներ, հետո էլի վիդեո կտեղադրենք Աղավանի բնակարանը։